Բարի երեկո, եթերում զինուժն է, բանակային անցնող շաբաթն ամփոփող ռեպորտաժներով եւ հեռուստաեջերով։ Դիրքապահների շուրջօրյա ծառայություն, լավագույն զինվորներ ու սպաներ, ինչպես նաեւ զինվորական մասնագիտությունը հայտնիների աչքերով։ Սա ոչ ամբողջական ցանկն է այն ամենի, ինչի մասին այսօր կպատմենք եւ կցուցադրենք։ Մինչև այդ, սակայն, առաջարկում եմ ծանոթանալ այս թողարկման գլխավոր թեմաներին համառոտ եւ մեկ տեսաշարով։ Հայաստանն ու Վրաստանը ընդլայնում են համագործակցությունը պաշտպանական ոլորտում։ Երկու երկրների պաշտպանության նախարարները հաստատել են 2019-ի փոխգործակցության ծրագիրը։ Մարտավարաշարային երրորդյա պարապմունքներ առաջադրված խնդիրների գերազանց կատարմամբ զինված ուժերում մեկնարկել է ուսումնական տարին։ Բանակային առաջին կիսամյակի մեկնարկը ուսումնական տակնապով ազդարարվել է նաև մարտական հենակետերում, հատուկ ռեպորտաժ առաջնագծից։ Ցուցադրական փայլուն ելույթ Աբու Դաբիում, միջազգային ռազմական հարթակում իրենց վարպետությունն են ցուցադրել մեր բանակի պատվոպահական եւ զինվորական նվագախմբերը։ Զինվորական մասնագիտություններ հայտնիների կատարմամբ խորագրի այս թողարկման հերոսը Հայաստանի վաստակավոր արտիստ Համլետ Գևորքյանն է։ Եվ հայկական բանակի լավագույն զինվորները զինուժի նոր էջում, ես եմ, տղաներ, որոնք պատվով են կատարում հայրենիքի պաշտպանի առաքելությունը։ Եվ այսպես այս շաբաթ Հայաստանում էր Վրաստանի պաշտպանության նախարարը։ Այսի նպատակն էր ամրապնդել եւ ընդլայնել պաշտպանության բնագավառում հայ-վրացական համագործակցությունը։ Երկու պետությունների պաշտպանական գերատեսչությունների ղեկավարները կարևորել են հայ-վրացական բարեկամական հարաբերությունները եւ ընդգծել ռազմական կրթության, բժշկության, արհեստավարժ սերժանտական համակարգի եւ մարդու իրավունքների ու բարեվարկության ոլորտներում փորձի փոխանակման անհրաժեշտությունը։ Նախարար Ներտոնոյանը եւ Իզորյան քննարկել են նաեւ միջազգային եւ տարածաշրջանային անվտանգության խնդիրներին վերաբերող մի շարք հարցեր եւ ստորագրել պաշտպանական ոլորտի այս տարվա փոխգործակցության փաստաթուղթը։ Հայաստանն ու Վրաստանը պաշտպանության բնագավառում ընդլայնում են համագործակցությունը։ Վրաստանի պաշտպանական գերատեսչության ղեկավարի այցը Հայաստան մեկնարկում է պաշտոնական դիմավորումով։ Երկու բարեկամ պետությունների պաշտպանության նախարարները առանձնազրույցի ապա նաև պատվիրակությունների ձևաչափով քննարկում են երկկողմ համագործակցությունը, միջազգային եւ տարածաշրջանային անվտանգության խնդիրներին վերաբերող մի շարք հարցեր։ Քննարկումների արդյունքներն ամփոփվում են փոխգործակցության ծրագրի ստորագրմամբ։ Այս տարվա համագործակցության ծրագիրը հագեցած է պաշտպանության բնագավառի միջոցառումներով, ընդգրկելով տարատեսակ ոլորտներ, ինչպիսին են ռազմական կրթությունը, ռազմական բժշկություն, արհեստավարժ սերժանտական համակարգի զարգացում, մարդու իրավունքներ եւ բարեվարկության եւ կոռուպցիայի դեմ պայքարի տարատեսակ միջոցառումներ։ Հայաստանը եւ Վրաստանը փոխադարձաբար ընկալում եւ հարգում են միմյանց նախապատվությունները, հավատում ապագայում ավելի անվտանգ ու բարեկեցիկ հարավային Կովկաս ունենալու գաղափարին։ Շարունակում է Դավիթ Տոնոյանը։ Վրաց նախարարն էլ հավելում է, Վրաստանը շահագրգռված է ամրապնդելու եւ խորացնելու բարեկամ Հայաստանի հետ հարաբերությունները եւ պատրաստ է շարունակելու արդյունավետ փոխգործակցությունն այդ ուղությամբ։ Ցանկանում եմ առանձնացնել մեր համագործակցության մի այնպիսի նոր ուղություն, ինչպիսին է պաշտպանության ոլորտում բարեվարկության ամրապնդումը, որի շրջանակներում վրացական կողմը պատրաստ է իր փորձառությունը կիսել հայկական կողմի հետ։ Այդ ծիծեռնակաբերդի հուշահամալիր վրացական պատվիրակությունը հարգանքի տուրք է մատուցում հայոց ցեղասպանության սրբադասված նահատակների հիշատակին։ Երկու երկրների միջև տարբեր ոլորտներում եղբայրական հարաբերությունների զարգացման կարևորությունը շեշտվում է նաև վարչապետ Փաշինյանի հետ հանդիպման ընթացքում։ Պաշտպանական համագործակցության օրակարգային հարցերին են անդրադառնում, վերահաստատելով ինչպես ընթացիկ գործընկերությունն ամրապնդելու, այնպես էլ նոր նախաձեռնություններ իրականացնելու փոխադարձ պատրաստակամությունը։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Արթուր Ղարիբյան, Զինուշ։
Այս շաբաթ զինված ուժերում ուսումնական տագնապով ու երրորդ մարտավարաշարային պարապմունքներով մեկնարկեց ուսումնական նոր փուլը։ Սա նշանակում է, որ զորքերում վերսկսվել են տեսական ու գործնական ակտիվ մարզումները եւ մասնագիտական դասընթացները։ Եվս մեկ ուսումնական կիսամյակ, որի ընթացքում զինծառայողները կսերտեն ռազմական գործի առանձնահատկություններն ու առավելագույն ջանքեր կգործադրեն ուսումնական փուլը գերազանց ցուցանիշներով ամփոփելու համար։ Ինչպես է անձնակազմը հաշված վարկյանների ընթացքում պատրաստվում պայմանական մարտի եւ բացազատում զինտեխնիկան։ Դավիթ Դավթյանի ռեպորտաժը ամենաբարձրադիր ու բարդ գոտիներից մեկում տեղակայված զորամասից եւ մարտական դիրքերից։ Ձյունապատ լեռներից այն կողմ ավելի բարձրում, զրոյին չմոտեցող ջերմաստիճանի պայմաններում հայկական դիրքերն են մարտական հերթապահության ամենաբարձր գագաթները։ Այդտեղ հասկանում ես իսկական հայրենասիրությունը որն է, հայրենիքի պաշտպան լինելը որն է։ Լեռներում միայն ցուրտը չէ, որ դժվարությունները առաջացնում, փոթորիկն ու բուքը հաճախ են ճանապարհը փակում, շարժը կանգնեցնում։ Անուն այնտեղ կանգնած տղերքի, որոնց պետքա փոխարինել, հանուն այդ գաղափարի, որ դու գնալու ես սահման պահելու, ու ցանկացած դժվարություն հաղթահարելի է դառնում ու ոտքով կտրում ամսնում ենք։ Ամպերից վեր մարտնչող մռավի գագաթները հաղթահարելու առաջնագիծը վերահսկելու համար էլ այստեղ երկար են պատրաստվում, մարզվում, կոփվում։ Հեռավոր լեռների մեջ տեղակայված այս զորամասի ամենասիրելի հյուրերը միայն մարդիկ չեն, նաև կենդանիներն են։ Զորամասում սիրով ու հոգատարությամբ ընթանում եւ խնամում են նաև Մաշային ու Միշային։ Նրանք այստեղ են ամեն օր։ Եվ այսպես բանակային բացառիկ այս վայրի ու ծառայության առանձնահատկությունները ներկայացնենք վաղ առավոտից, առաջին քայլից։ Բաշ, վերկա, ստակա։ Ուսումնական փուլը սկսում են տագնապով նորեկների ու արդեն փորձառու զինվորների մարտական պատրաստությամբ օպերատիվ արձագանքման գործողություններով։ Հերթով ու շարքով յուրականչուրն իր ձենքն ու զրահը վերցնում, շտապում է տագնապն ուսումնականը իրականից չտարբերվող ժամանակացույցով։ Հաշված ռոպեների ընթացքում զորքը պատրաստ չարված է։ Հրահանգը տալիս է 2018-ի լավագույն գումարտակի լավագույն հրամանատարը։ Փոխգնդապետ Գասպարյանը գիտի, ինչպես նորակոչիկին դարձնել հայրենիքի պաշտպան։ Ուսուցանում ենք մեր զինվորներին, դաստիարակում ենք, սարքում ենք իսկական հայ զինվոր, խիզախ, ուժեղ։ Լավագույնը ճանաչվելու համար երկար են պատրաստվում, ավելի հաճախ մարզվում, անընդհատ կատարելագործում ուժերը։ Այդ պատճառով էլ գումարտակի հրամանատարին ավելի հաճախ հանդիպում են զորամասում դիրքերում հազվադեպ տանը։ Սա մեր երկրորդ տունն է, մենք օրվա մեծ մասը գտնվում ենք զորամասում մեր անձնակազմի հետ։ Լույսը բացվում է, մենք զորամասում ենք, մութ ընկնում է, մենք էլ զորամասում ենք։ Զինվորներից յուրաքանչյուրին անունով, ազգանունով ու կենսագրությամբ է ճանաչում, պարբերաբար զրուցում յուրաքանչյուրի հետ, վերացնում թերությունները, սեփական օրինակով դարձնում լավագույնը։ Քրտնաջան աշխատանքի շնորհիվ պետք է ամեն ինչ անենք, որ միշտ մնանք լավագույնը։ Մինչև Գասպարյանը կավարտի խոսքը, անձնակազմն արդեն հեռվում է լեռան լանջին նստեցման շրջանում։ Նշանակում են համապատասխան մարտիկ, հսկում են տվյալ տարածքը մինչև դուրս գալը։ Դուրս գալուց արդեն ոչ մի բան ստեղ չի մնում։ Տեխնիկաների հետ աշխատելու ժամանակ, տեխնիկայի հետ և զինվորի հետ ամենակարևոր նախադրյալներից մեկը այն է, որ պետք է հաշվի առնել զինվորի բարոյոգեբանական հատկանիշները, որը որ ամենակարևորը մենք առաջնարկում ենք։ Մռավի ու մռավի հերոսների մասին պատմությունները երգերում են անձնակազմի շուրթերին։ Մարտական բնագից տանող երկար ու ոլորաններով ճանապարհի յուրաքանչյուր հողակտորն իր պատմությունն ունի, հերոսական անցյալը, որ յուրաքանչյուր զինծառայող է լսել ու պատվով ստանձնել շարունակելու առաքելությունը։ Այնպես չէ, որ պարտադրանք է, որ պետք է զինվորը լսի հայրենասիրական երգ։ Ավելի շատ իրենք
այդ երկերը լսելու, այդ հայրենասիրական ոգով դաստիարակված մտնում են բանակը, ստեղ էլ մի քիչ զարգացումը։ Բարդկոց, Բարդկոց, նշանակեց 119-ը, նշան առեք։ Նշանակեց 119-ը, հրետանային Բարդկոց։ Սահմանին մոտ սահմանապահների թիկունքում հրետանավորներն են սահմանախախտներին կխոցեն վարպետորեն ու անմիջապես։ Պատասխանատու մարզպետունին է ենթականներին պատրաստում վերացնում թերությունները։ Բացատրում ենք, որ այս տեխնիկան փրկում է ոչ միայն մեր կյանքը, այլ առաջնագծում կանգնած եւ թիկունքում կանգնած բոլորի կյանքը։ Տեխնիկային վերաբերվում են շատ լուրջ, մոտենում են խելամտորեն, իրենց պարտականությունները կատարում են լավ։ Ուսումնական տագնապին հետևում է հրամանատարի տեղակալը, հրետանու պետն է գնահատում անձնակազմի պատրաստությունը, գործողությունները։ Հրետանային մարկոցը և ինժեներական և քողարկման առումով ապահովված է, և ձմեռային պայմաններում և եղանակային ավելի բարձր եղանակային պայմաններում, որպեսզի հակառակորդը մեր առաջին քրակոցից մեզ չնկատի։ Եվ վերջում ժամկետային 20-ամյակը մարտական դիրքում Շարքային Բադալյանի հիշարժան օրվա ամենամեծ նվերը շնորհավորանքն է, մաղթանքը և վերադասի շնորհակալությունն է նվիրական ծառայության համար։ Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Անդրանիկ Արտելյան, Քելուր։Շարունակում ենք թեման։ Ուսումնական փուլի մեկնարկը ուսումնական տագնապով ազդարարվել է նաև առաջնագծում, որտեղ անկախ ժամից ու եղանակից գործնական ակտիվ մարզումները երբեք չեն դադարում։ Սա օրինաչափություն է պետական սահմանի ամբողջ երկայնքով, քանի որ առաջնագծում հատկապես օպերատիվությունն ու մարտական խնդիրը գերճգրիտ կատարելը այլ ընտրանք ունենալ չեն կարող։ Երբ յուրաքանչյուր օղակ առաջադրված խնդիրը կատարում է լիարժեք, հաջողությունն անխուսափելի է։ Եվ հենց այդ ներդաշնակ ու անխախտ կապն է ապահովում ինչպես պայմանական, այնպես էլ իրական մարտի հաղթական ելքը։ Զորամասում ուսումնական տագնապ է հայտարարված, բանակային նոր ուսումնաշրջանը այսպես է սկսվում։ Զինծառայողները ստանում են իրենց ամրակցված զենքը, ուսապարկը և անցնում գործողությունների հաջորդական կատարմանը։ Հիմնական նպատակը հանդիսանումը և ստուգումը անձնակազմի վարժվածության և ուսուցանումը մեր նորակոչիկների և ընդհանուր բոլոր անձնակազմի։ Ավտոհավաքակայանից անձնակազմը շարժվում է դեպի նստեցման շրջաններ։ Մի մասն էլ երթի դուրս գալուց առաջ իրականացնում է զինտեխնիկայի հսկիչ զննում և տեխնիկական ապահովում։ Անձնակազմը կարճ հրամանգավորվում է անվտանգության կանոնների վերաբերյալ, յուրաքանչյուր էկիպաժ ունի անձնակազմ, ունի իր խնդիրը, հսկից ծնումը հասկացնել է և ռազմական տեխնիկան շահագործել ու երթին պատրաստվելը, գործել են համապատասխան կարգի և պատրաստ են երթին։ Այստեղ կարևորը արագ, ճիշտ ու վարժ գործելն է, և գլխավորը սահմանված ժամանակում ուսումնական խնդիրը կատարելը։ Տեխնիկան արդեն լրիվ հավաքվում է ըստ կարգի, նյութերը փակվում է և պատրաստում հաջորդ շահագործման։ Նոր ուսումնական փուլը ուսումնական տագնապով ազդարարվում է նաև մարտական հենակետում։ Այսպիսի պարապմունքների նպատակն է ստուգել անձնակազմի գիտելիքները և պայմանական մարտ վարելու հմտությունները։ Ամենօրյա մարզումներն ու հրահանգավորումները հատկապես նոր թափ են ստանում հենց այս օրերին, երբ զինված ուժերում ուսումնական նոր կիսամյակն է մեկնարկում։ Դիրքապահների շուրջօրյա ծառայությունը հրամանատարական կազմի խիստ ուշադրության կենտրոնում է ստուգումները պարտադիր։ Հրահանգավորում ենք անձնակազմի անվտանգության կանոնների պահպանման, զինվորական կարգապահության, որոնում ենք լինել շատ զգուշ, զենքի հետ վարվելու կանոնները պահպանել, որպեսզի խախտումներ չլինեն։ Դիրքում անձնակազմի գերակշիռ մասը պայմանագրայիններ են փորձառու և մարտական խնդրին հաջատեղյակ։ Տեղանքի առանձնահատկությունները լավ գիտեն, որ իրավիճակում ինչպես գործել և ինչպես կասեցնել հակառակորդի գրոհը։ Հպարտ եմ, որ սահման պահողներից մեկն եմ, ես եմ, գիտակցում եմ, որ իմ հետևում իմ ընտանիքն է, իմ հայրենիքն է, ամեն վարկյան զգոնենք ու աչալուրջով են պահպանում ենք մեր սահմանը։ Դիրքի ավակ նաև սահմանային իրավիճակն է ներկայացնում, մարտական իրադրությունն առաջնագծի տվյալ հատվածում անփոփոխ է։ Սահմանային իրավիճակը կայուն է, խաղաղ, հակառակորդի կողմից կրակոցներ, հրադադարի խախտումներ չկան։
Պայմանագրայինների կողքին ժամկետայիններն են, մեկ ընտանիքի պես ու դիրքային ծառայության դժվարությունները կիսելով, օր ու գիշեր ծրտին ու տապին մարտական նույն խնդիրն են կատարում, հսկելով սահմանը միասնական ուժերով, մեկը մյուսին լրացնելով և ամենակարևորը մարտական տրամադրությամբ։ Գիտակցում ենք, թե ինչ խնդիր ենք կատարում, շատ ուշադիր ենք հակառակորդի հանդեպ, փորձում ենք ինչքան հնարավոր է զգոնդնել, ստապ, այս ուսումնական փուլին ինչը բաց եմ թողե անցած ուսումնական փուլինը փորձեմ լրացնել։ Առաջնագծում ծառայելը եւ սահման պահելը ոչ միայն պարտք է, այլ եւ հպարտություն։ Սա Նարեկի ներքին համոզմունքն է, որ նավակ եղբայրներից իրեն է փոխանցվել, ոգևորել ու խթան հանդիսացել պատվով ծառայելու համար։ 4 եղբայր ենք, երկուսը ծառայել են մարտական դիրքերում, այս պահին ես եմ պահում մարտական դիրք ու շատ հպարտ եմ, որ պահպանեմ հայրենիքը։ Դադիկ շարքային պետրոսյան կատարել հերթապահ դիտարկման ընթացքում ակնարկոտի կողմի շարժը նկատել։ Եվ այսպես բոլորն ու սահմանի ամբողջ երկայնքով մարտական հերթապահություն են կատարում վստահորեն ու պատասխանատվության բարձր գիտակցումով։ Հերթափոխը շարունակվում է սահմանված կարգով ու ժամանակացույցով։ Հենակետը հագեցած է պաշտպանվելու և հակահարված տալու անհրաժեշտ բոլոր միջոցներով ու ենթակառույցներով, որպեսզի դիտորդը անվտանգ զննի տեսանելի հատվածը և անհրաժեշտության դեպքում զեկուցի ավագին։ Հովանես Պարաշյան, Վահե Այվազյան, Զինուշ։ Ժողովրդի կողմից ինձ վստահված պետական սահմանի մարտական դիրքը պատրաստ եմ պաշտպանել ազնվիրավար մարտավորվում եմ ծրփորեն կրել հայրենիքի պաշտպանի հավերժական կոչումը լինել զգոն և խիզախ Պատվով կատարել որդիական մարդկը Հայրենիքիս Եկեղեցուս Ընտանիքիս Ծնողներիս Զինակից ընկերներիս Ժամահատարներիս սերը Արդանքն ու պատիվ հաստատելու համար Աստորնությամբ հզոր ավատքով միշտ պատրաստ եմ մարդի անոնիմ մեր եւ համայն Հայաստանի ապագայի երդում եմ Մեր բանակի զինծառայողները ոչ միայն զորամասում վարժադաշտում և հենակետում են վարպետորեն ցուցադրում իրենց մասնագիտական հմտություններն այլև միջազգային ամենատարբեր հարթակներում։ Սա ապացուցվել է բազմիցս, երբ միջազգային մրցույթների ու միջոցառումների ժամանակ ծածանվել է հայոց եռագույնը, հպարտության զգացողություն պարգևելով յուրաքանչյուր հայ։ Հերթական այդպիսի առիթը Աբու Դաբիում կայացած IDEX 2019 միջազգային ռազմական ցուցահանդեսն էր, որի շրջանակում տպավորիչ ելույթով են հանդես եկել հայոց բանակի զինվորական նվագախումբը և պատվո-պահակային վաշտի տղաները։ Հայկական բանակի պատվո-պահակային վաշտը ոչ միայն զինված ուժերի, այլև պետության հզորության արհավատչյան է, նրա այցեքարտը։ Բանակի տարեդարձերին նվիրված շքերթների շատ մանրամասներ թերևս արդեն մոռացվել են, բայց դեռ երկար կհիշվի պատվո-պահակախմբի տղաների մարտական զենքով ցուցադրությունը, որն աշխարհում հայտնի է դեֆիլե անվամբ։ Դեֆիլե հայերեն թարգմանությամբ շարանցում է նշանակում։ Կատարվում է SKS տիպի կարաբինով, վրան ամրացված սվին դանակ։ Շարանցումը ներառում է 3 տասնյակից ավելի վարժություններ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության պատվո-պահակախում նորեր առաջ փայլեց Դուբայում ընթացող IDEX 2019 միջազգային ռազմական ցուցահանդեսում։ Տպավորիչ տեսանյութն արագ տարածվեց լրատվական կայքերում ու սոցիալական ցանցերում։ Արձագանքները շատ լավ էր, իրանց ղեկավարության, ընդհանրապես իրան ժողովրդի կողմից, իրանք առաջի անգամ էին նման կարգի պատրաստվածությամբ անձնակազմ, մի խոսքով շարանցում դեֆիլեի մասին ախոսքը նման բան չէր տեսել, շատ հիացմունք ապրեցին իրանք, մենք էլ մեր խնդիրը կատարեցինք։
Օրնի բուն 4-ից 5 ժամ քրտնաջան ու լարված վարժանքներ շարահրապարակում անկախ եղանակային պայմաններից կատարվող ամեն շարժման ու վարժության մանրակրկիտ մշակում եւ հղկում եւ որ ամենակարևորն է զինվորական կարգապահություն։ And now, please welcome the General Staff Military Orchestra of the Armed Forces, who are joined by the Guards of Honor of the Ministry of Defense and the Yerevan Drums Drummers Group of the Republic of Armenia. Աբու Դաբիում դեֆիլեի ցուցադրությանը հաջորդել էր զինված ուժերի ռազմական նվագախմբի տղաների ելույթը։ Հայկական բանակի առաջին զինվորների առաջին երթումից մինչ օրս ոչ մի պետական կառավարական գերատեսչական միջոցառում եւ արարողություն, ոչ մի զորահանդես չեն անցնում առանց նրանց մասնակցության։ Շքերթային շքեղ համազգեստ, աքսել բանդ, սպիտակ ձեռնոցներ, ոսկեգույն գոտի, քրոմե երկարաճիտ կոշիկներ։ Զինվորական նվագախումբն ազգային բանակի զարդերից մեկն է, եւ որ ամենակարևորն է, յուրաքանչյուր զինվորական միջոցառմանը տրամադրություն հաղորդող ուժը։ Աբու Դաբիում հայկական զորախմբի ելույթին ներկա հյուրերը ոչ միայն զգացել էին այդ ուժն, այլև անթաքույց հիացմունք հայտնել երաժիշտ զինծառայողների պատրաստվածության մասին։ Առաջի անգամ ենք նման տեղ հանդես գալի, մանավանդ բացման, որտեղ որ 94 պետությունն է ներկայացված, ավելի պատվիրակություն կա, եւ մեր երկիրն էր միայն ներկայացնում իր մշակույթը, նաեւ զինվորական մշակույթը։ Յուրահատուկ էր նրանով, որ իրենք ուզում էին ոչ թե եվրոպական, այլ մեր ազգայինը, մեր ակունքները եւ այլն։ Այն սպասումները, որոնք որ իրանք ունեին մեզ հրավիրելիս, ամբողջությամբ իրականացվեց, իրենք շատ գոհ էին։ Փետրվարի 22-ին պատվոպահակախմբի ու զինվորական նվագախմբի անձնակազմն արդեն հայրենիքում էր։ Օթանավակայանում նրանց դիմավորեցին մեծ շուկով, իսկ տպավորությունների ու զգացողությունների մասին նրանք դեռ երկար են հիշելու։ Անխոս հայկական զորախմբին չեն մոռանա նաև Աբու Դաբիում։ Նաերը Համբարձումյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Թողարկման այս հատվածում առաջարկում եմ ծանոթանալ բանակային անցուդարձի մի շարք այլ ուշագրավ դրվագների համառոտ եւ մեկ տեսաշարով։ Փետրվարի 20-ին Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը հանդիպել է Պաշտպանության նախարարինքից հասարակական խորհրդի նախաձեռնությամբ անցկացվող Պատմության եւ Մշակույթի Էջեր ծրագրի մասնակիցներին։ 9 տարի շարունակ իրականացվող ծրագրին ներգրավվել են Պատմության եւ Մշակույթի ոլորտի ավելի քան 250 հեղինակավոր գործիչներ, ովքեր պարբերաբար այցելել են զորամասեր, հանդես եկել 1000-ից ավել դասախոսություններով։ Հանդիպման ավարտին նախարար Տոնոյանը զինծառայողների ազգային հայրենասիրական դասերակցության գործում ունեցած ներդրման, ինչպես նաեւ ծրագրին ցուցաբերած ակտիվ մասնակցության համար պատվոգրերով եւ հուշամեդալներով է պարգեւատրել մի շարք արվեստագետների եւ գիտնականների։ Վերջերս հայ-ռուսական միացյալ զորախմբի խմբավորման հրամանատար գեներալ-մայոր Տիգրան Փարբանյանի ղեկավարությամբ կազմակերպվել եւ անցկացվել է միացյալ խմբավորմանը ենթակա զորամասերի գումարտակի հրամանատարների եւ նրանց շտաբի պետերի հրամանատարական հավաք։ Հավաքի նպատակն էր բարձրացնել սպայական կազմի տեսական գիտելիքներն ու մեթոդական պատրաստության մակարդակը, ինչպես նաեւ կատարելագործել մասնակիցների գործնական ունակությունները զորքերի ծառայության կազմակերպման եւ մարտական պատրաստության գործընթացի պլանավորման ուղղությամբ։ Փետրվարի 19-ին լրացավ 2017 թվականի հունիսի 17-ին հակառակորդի կողմից մահացու հրազենային վիրավորում ստացած Նարեկ Գասպարյանի ծննդյան 22-ամյակը։ Այդ օրը նրա ծնողներն ու հարազատները եղան Նարեկ Գասպարյանի պարկի սրահում, հարգանքի տուրք մատուցեցին նրա շիրիմին, մասնակցեցին հոգեհանգստյան կարգին։ Նույն օրը երեկոյան Նարեկացի արվեստի միությունում տեղի ունեցավ նաև Նարեկ Գալստյանի մասին պատմող տեսաֆիլմի անդրանիկ ցուցադրությունը։ Հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի հերթական տարեդարձին ընդառաջ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը դիմում է պատերազմի մասնակից վետերանների հարազատներին։ Մերզմոսկովյան Պատրիոտ Բուրակում կառուցվող Հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակին նվիրված տաճարի հիշատակի ուղի ցուցադրությունների շարքում ներառելու համար անհրաժեշտ են պատերազմի վետերանների թվայնացված լուսանկարները՝ TIFF ֆորմատով, չկոմպրեսավորված եւ ոչ պակաս քան 300 DPI նկարի որակով, եւ նրանց կենսագրական տվյալները՝ անուն, ազգանուն, հայրանուն, ծննդյան, մահվան, ամիս, ամսաթիվ, այլ տվյալներ։ Լուսանկարները եւ տվյալները խնդրում են ուղարկել press@milk.am haizinvor@milk.am հասցեներին կատարելով 1941-1945 նշումը։
Այս պահին մեր եթերում Զինուժի ավանդական զինանոց էջն է։ Իմ գործընկեր Արման Բարյամյանի օբյեկտիվում այս անգամ հայտնվել է ցամաքային զորքերի գլխավոր հարվածային ուժերից մեկը։ Մեր երկրի զինված ուժերն ունեն մարտունակ և կայացած տանկային զորքեր, որոնք իրենց բարձր պատրաստությամբ ցանկացած պահի կարող են արժանի հակահարված հասցնել հակառակորդին։ Բանակի երկաթե բրունսկին եւ ամբրությանը հիմնական տանկ T-72-ին է նվիրված մեր այսօրվա ռեպորտաժը։ Հենց նա մասին եւ իր առանձնահատկությունների մասին խոսենք այսօր։ Առաջին տեխնիկան, որ ես յուրացրել եմ բախտի վերմամբ, եղել է հենց T-72 տանկ։ Ինչպես ասում են տանկիստները, հենց առաջի հայացքից մենք բոլորս էլ սիրահարվեցինք T-72-ի վրա։ Տանկը նախատեսված է հակառակորդի կենդանի ուժը զրահապատ տեխնիկան և ցածր թռչող օբյեկտները ոչնչացնելու համար։ Պետք է հոգատար գտնվես քո տեխնիկայի հանդեպ ու շատ կարևոր է, որ դու սիրես քո տանկը։ 30,000 մեքենա։ Ահա այն թվականակը, որն արտադրվել է մարտական այս մեքենայի ամբողջ գոյության ընթացքում։ Ավելին, այն հասցրել է մասնակցել շուրջ 2 տասնյակից ավելի պատերազմների։ Իսկ պետությունների թիվ, որոնց զինանոցում իջ պատվավոր տեղն է զբաղեցնում այս զրահամեքենան, վաղուց անցել է 50-ը։ Այս ամենը վկայում է պարզ մի իրողության մասին. T-72-ը ոչ միայն արդարացել է ինժեներների բոլոր սպասումները, այլ ավելին դարձել է 20-րդ դարավերջի ամենատարածված ու արդյունավետ տանկերից մեկը։ Դեռևս 1973 թվականին արտադրված զրահամեքենան արդյունքներ նորարական T-64-ի մոդեռնիզացման։ Նոր տանկը զինանոցը համալրել էր հզորացված ճարժիչով, նոր օպտիկական համակարգով, ավելի հզոր 125 մմ-անոց հեռանոթով, իսկ հետագայում արդեն այս ամենին ավելացավ նաև ամբողջական կողային հակակումուլյատիվ էկրաններով սպառազինությունը։ Հիմա մենք միացնենք ստաբիլիզատորը, որ օգտված է տանկը, դա կրակի կառավարման համակարգ է, որը օգնում է հեռանոթը պահել մարտի դաշտում ուղիղ։ Ունի հեռաչափ, որի միջոցով հնարավոր է գտնել տանկը, չափել նրա հեռավորությունը և խոցել։ 40-ամյա այս տանկի աջակցության գրավականը կայանում է երկու հիմնական բաղադրիչների մեջ։ Առաջինը դա կառավարման պարզությունն է և մեքենայի հուսալիությունը։ Սկզբունքները ժառանգված դեռևս հայերենական պատերազմի լեգենդ T-34 տանկից։ Այս մեքենան ժառանգել է խորթեն ռազմական տեխնիկայի արտադրության լավագույն կանոնները։ Այն հեշտ է կառավարել, գրեթե ինչպես յուրաքանչյուր քաղաքացիական մեքենա։ Այսպես նա ունի փոխանցման տուփ 7 փոխարկիչներով, 3 սեղմվակ արագացման, արգելակման համար, ինչպես նաև ղեկ, որը օգնում է մեքենան տեղաշարժել ինչպես աջ, այնպես էլ ձախ։ Հաջորդ է ոչ պակաս կարևորը՝ դարդիականացման մեծ պոտենցիալն է, որն էլ պատճառ է հանդիսանում նրան, որ մինչ օրս ստեղծում են T-72 հիմնական տանկի նոր և արդիականացված մոդելներ։ Ի դեպ, այս հարցում մենք ևս հետ չենք ընկնում հայերենական ռազմաարդյունաբերական համալիրի աշխատանքները տանում մարտական մեքենայի օպտիկական և կառավարման համակարգերի արդիականացման ուղղությամբ։ Զրահտեխնիկայի բնագավառում ունենք նոր լուծումներ ջերմատեսիլ նշանոցների ուղղությամբ, որոնք հնարավորություն են տալու վարել գիշերային մարտ։ Եվ ինչն ամենակարևորն ու առանձնահատուկն է մարտական այս ստորաբաժանման մեջ, ռազմակազմի համահունչ և հստակ գործողություններն են, հիմնված մարտական մեքենայի հետ աշխատանքի բազում ժամերի վրա։ Ես շարժելով իմ աջ ձեռքը, տանկը շարժվում է դեպի աջ, ձախը շարժվում է դեպի ձախ, ենթարկվում է արագությամբ իմ ոտքերին ու կազմում եմ ես այս տանկի մի մասնիկը։ Այս դեպքում զրահամեքենան գործում է մեկ օրգանիզմի նման, որպես հետևանք անձնակազմի որևէ մեկի թերացումը այս դեպքում թերացում է բոլորի։ Հարկավոր է արագ հուսավարել, վաղ նկատել հակառակորդին և իհարկե դիպուկ խոցել նշանակետը։ Լավ վարժեցված անձնակազմով հենց այս պիսի բարերով տանկը ախոցելի է։ Ասում եմ, ինչի՞ց արեցի, ասում եմ, մեխանիկս այնպես էր քշում տանկը, այնպես էինք իրար հասկանում, որ քանի անգամ կողքներովս կարակեցին, քանի անգամ կողքներից պայթեց, ոչ մի հատ մեջ չկպավ։ Եվ իմ խորին համոզվամ, դա լավագույն զենք, այն զենքն է, որին դու տիրապետում ես կատարելապես։
Հայաստանի Հանրապետության զինված ուժերի տանկային ստորաբաժանումներում արկա է մի հինավանդույթ, շարանկված դեռևս խորհրդային բանակից։ Հայկական պատերազմի ժամանակ յուրաքանչյուր խոցված տանկի համար անձնակազմ ավելացնում էր 1 աստղ զրահատեխնիկայի փողի վրա։ Այժմ Հայաստանի եւ Արցախի Հանրապետությունների երկաթե բրոնզ կազմող T-72 հիմնական տանկերի մեծ մասը զարդարված է բազում նման նշումներով, եւ ինչպես իրենք տանկիստներն են ժպիտով ասում, անհրաժեշտության դեպքում նոր աստղերի համար միշտ պատրաստ ենք դեր գտնել նացեք հաղաղությամբ։ Ինչպես եւ խոստացել ենք, շարունակում ենք ներկայացնել զինվորական մասնագիտությունների առանձնահատկությունները արվեստի հայտնի գործիչների կատարմամբ։ Եթե նախորդ շաբաթ երգչուհի Սոնա Ռոբենյանը փորձեց մի քանի ժամում ուսումնասիրել ռազմական հետախույզի բարդ մասնագիտության որոշ նրբություններ, ապա այս շաբաթ Հայաստանի վաստակավոր արտիստ Համլետ Գևորգյանին բաժին է ընկել ոչ պակաս բարդ քիմիկ հետախույզի մասնագիտությունը։ Ռադիացիոն քիմիական հետախուզության ջոկի կազմում երգիչ Համլետ Գևորգյանի բանակային մեկ օրը Զավեն Մաթևոսյանի պատրաստած ռեպորտաժում։ Ռադիացիոն քիմիական կենսաբանական պաշտպանության զորքերի զինծառայողները դաշտային պայմաններում գործնականում կատարում են բարդ մարտական խնդիր։ Նրանց գործին տիրապետելն ամենևին էլ հեշտ չէ։ Բանակի բարդ եւ պատասխանատու մասնագիտություններից մեկն է սա։ Մի խոսքով, մեր անվտանգ միջավայրն ու մաքուր օդը նրանց է վստահված։ Տեսանյութի այսօրվա հյուրն իր առաջին զինվորական քայլերն արել է դեռ ժամկետային զինծառայության տարիներին և բոլորովին այլ ստորաբաժանման կազմում։ Տեսնենք, կարող է արդյոք նա ստանձնել ռադիացիոն քիմիական կենսաբանական պաշտպանության զորքերի զինծառայողի բարդ ու պատասխանատու մասնագիտությունը։ Համադրությունս բարձր է, բնականաբար։ Սպասելիքները կարծում եմ հեշտ չի լինելու, որովհետև քիմիական գործողություններում երբեք չեմ եղել զինվորության ժամանակին։ Շատ հետաքրքիր կլինի մեր զինվորների հետ անցնել այդ պրոցեսը, մանավանդ երբ իրենք պետք է բացատրեն, իրենք պետք է ինձ ընդառաջեն։ Շատ հետաքրքիր է, չգիտեմ, լավ է լինելու մի խոսքով։ Համլետին ճանաչում են բոլորը։ Նրա ուրախ երգերը մշտապես ապահովել են բարձր դրամատուրգություն, բայց այսօր երգիչն այլ խնդիր ունի, որի կատարման համար նախ եւ առաջ համապատասխան հանդերձանք է պետք։ Որ համարը տա Օշիկներից սկսենք։ Օշիկ 39-40։ Տեսնեմ։ Չէ, էս 41 է։ Էս 40 համար։ Ահա, էս եղավ։ Իսկ հագուստի չափսերը տեղում հասկանանք, էլի, ըստ ճաշակի։ Օ՜, չէ, ես չեղավ։ Մենք փորձենք։ Փորձում եմ, փորձում։ Ձեռը մի կոշկե դրեմ։ Ահա, կարող է։ Տեսնում եք։ Տեսանք։ Բա։ Մեծ է։ Մեծ է։ Հա, բա ինչու։ Սա 58։ Մի երկու ռազմեր փոքր։ Սյո, ծառայությունից 21 տարի հետո նորից զինվորական համազգեստ գրեցի ու ունեմ բարի հիշողություններ, հիշեցի զորամասս, հիշեցի ինգերներիս, հրամանատարներին, հայ մարդու մեջ զինվորությունը բանակով չի ավարտվում, միշտ պետք է մնա։ Շատ լավ ասեց, սազում է, չէ։ Ինչքան հիշում եմ, ես վատ չէի քայլում ու հիմա որ փորձեմ, հնարավոր է որ ստացվի։ Կասկած անգամ չկար, որ դաշտային համազգեստը Համլետ Գևորգյանին անշուշտ կսազի։ Առայժմ դաշտային համազգեստը։ Մինչև մարտական խնդիրը կատարելը նախ սարքավորումներին է պետք ծանոթանալ։ Անհամբեր սպասում եմ, որ տղերքը բացատրեն, թե ինչ են սրանք, ես ինչ գործիքներ են։ Զորամասի շտաբի պետ Մայոր Սարգիս Կուլակչյանն է Համլետին ծանոթացնում ռադիացիոն քիմիական հետախուզության տեխնիկական միջոցներին ու մեկ առ մեկ բացատրում դրանց օգտագործման կարգն ու նշանակությունը։ Օդը անցնում է եւ ինքը ավտոմատ կերպով հայտնաբերում է՝ օդում կա զարին զոման VX կամ իբրիդ տեսակի թունավոր նյութեր, թե չկա։ Գուցե փրկություն էլ կա, հա, փրկություն չկա, հա։ Իբրիդը միակ թունավոր նյութը, որ հակա թույն չունի։
Զորատեսակի փորձառու զինծառայողն էլ, ով գործողության ընթացքում կլինի Համլետի մարտական ընկերը, մանրակրկիտ բացատրում է պաշտպանական միջոցների կրման հերթականությունն ու կարգը։ Ամենօրյա գործնական պարապմունքների ժամն է։ Համլետ ջան, ռադիացիոն քիմիական մետախուզության ջոկի կազմում ես հիմա։ Հենց այս պահից մեկնարկում են Համլետ Գևորգյանի երկրորդ մասնագիտության առաջին քայլերը։ Ետ, դարձ։ Մեքենայում ցելո։ Եվ այսպես։ Չուլկին աչու ձախ չունի, չէ՞ տղեր։ Թելերը դուրս։ Համաձայն պարապմունքի պլանի։ Ուրա ոչը։ Հակառակորդի ավիացիոն հարվածի հետևանքով առաջացել է քիմիական թունավոր նյութերով վարակված տարածք։ Այա իգրայու նագարմոշկե։ Անհրաժեշտ է այն հետախուզել։ Ճոկ։ Գազը։ Անջան քնիկո։ Խեղտում է տարկիցը։ Ո՞նց է։ Նա դեմականն է, չէ՞։ Ստե ինչ որ բան է ինչ։ Ինչ որ այա։ Բայց այս քրտնելու բաները չեն քսում ներսը։ Գնացինք։ Օ՜։ Իրականում հեշտ չի շարժվել այս հագուստով։ Ապա։ Դե բանակում հեշտ բան չի լինի, բնականաբար։ Ռադիացիոն քիմիական հետախուզության մեքենան սկսում է իր աշխատանքը։ Վարակված գոտում արդեն քիմիկ հետախույզ Համլետ Գևորգյանն է անցնում մասնագիտական պարտականությունների կատարմանը։ Ինչ խոսք մեր բանակի ռադիացիոն քիմիական կենսամանական պաշտպանության զորամասի զինծառայողների համար սա դյուրին գործ է, բայց արի ուտես, որ հանրահայտ երկիչ իհարկե սերժանտի օգնությամբ կարողանում է գործել անսխալ ու պահպանել բոլոր կանոնները։ Բայց շոկա ժողովուրդ, անտանելի շոկա։ Կենսական նշանակության խնդիրը կատարված է։ Իրենից ռադիացիոն քիմիական վտանգ ներկայացնող տարածքը Համլետ Գևորգյանի եւ իր զինակից ընկերների ջանքերով կարճ ժամանակահատվածում հայտնաբերվեց ու մեկուսացվեց։ Օրվա խնդիրը կատարված է։ Ժամանակն է հատուկ մշակման կետում ու հատուկ տեխնիկայի միջոցով գազազերծել հետախուզական մեքենան։ Քանի որ առաջի անգամ էր, այնքան էլ հեշտ չէր, մանավանդ այս վերջի պահես օզեկայով շարժվել է եւ այլն։ Բայց ոնց հասկացա, կողքիս պրոֆեսիոնալներ էին, ես զգում էի, թե իրենք ինչ վարժ էին կատարում այս ամեն ինչը, ու կարծես թե սկար ժամանակում ես ձեռք բերեցի երկրորդ մասնագիտություն։ Այսօրվա ընթացքում Համլետը իմ կարծիքով չեմ ուզում տալ գնահատական, ինչ մակարդակի վրա նա իրականացրեց իր գործողությունները որպես ռադիացիոն քիմիական կենսաբանական պաշտպանության զորքերի զինծառայող, բայց կարող եմ վստահ ասել, որ նա ձեռք բերեց փորձ, մասնագիտական գիտելիքներ եւ պետք եղա ժամանակ կարող է կիրառել այդ ամենը։ Ամենայն դեպս կարևորությունը հասկացա քիմիական զինվորական քիմիական, այսպես ասեմ, պրոցեսների կարևորությունը հասկացա։ Շատ շնորհակալ եմ ձեզ, պարոն մայոր, ծանոթացնելու ինձ այս ամեն ինչի համար։ Եվ շնորհակալ եմ, որ այդպես արեստավարժ զորք ունեք, արեստավարժ զինվորներ եք դաստիարակում։ Ահա եւ բանակի բարդ մասնագիտություններից եւս մեկը, որին տիրապետել կարող են ոչ բոլորը։ Իսկ Համլետ Գևորգյանն ապացուցեց, որ բացի լավ ու սիրված երգիչ լինելուց, անհրաժեշտության դեպքում կարող է իրականացնել նաեւ ռադիացիոն քիմիական կենսաբանական պաշտպանություն։ Զավեն Մաթևոսյան, Ֆելիքս Շախտոյան, Անդրանիկ Արթենյան, Զինուշ։
Եվ վերջում զինուժին նոր հեռուստայիչն է ԵՍՄ։ Սա ռեպորտաժների շարք է, որի ընթացքում մենք կպատմենք հայկական բանակի լավագույն զինվորների մասին։ Այսօրվա մեր հերոսը նորակոչիկ է, ապագա հրետանավոր, ով ընդհատել է կրթությունը, զորակոչվել զինված ուժեր։ ԵՍՄ-ի մեր առաջին հերոսին հանդիպել է Նաիրա Համբարձումյանը։ Հրաչն ապագա հրետանավոր է, զինվորական մասնագիտության մասին դեռ քիչ բան գիտի, բայց վստահ է, որպես զինվոր կհաջողի։ Սիրով ու բարձր գիտակցումով է զորակոչվել։ Ասում է, մինչև ծառայության գալն արդեն իսկ բանակի ծառայության մասին զորացրված ընկեր բարեկամներից հասցրել է տեղեկանալ, բայց համոզվել է, մարդկանց ընկալումներն ու երևույթների հանդեպ վերաբերմունքը տարբեր է։ Ժամկետային զինծառայության զորակոչվեցի հունվարի 28-ին, հենց բանակի օրը, շատ ուրախ տրամադրությամբ, միջոցառումներով հագեցած։ Երթումը ես կարդացել եմ շատ էմոցիոնալ, բարձր ձայնով։ Հետաքրքիր է ամեն ինչ, իմ համար երկու տարբեր աշխարհներ է ծառայությունն ու քաղաքացիական կյանքը։ Զորամասի հարուստ գրադարանն առաջին իսկ օրերից է ուշադրությունը գրավել, հատկապես Հրանտ Մաթևոսյանին հաճույքով է կարդում։ Գրքեր շատ-շատ եմ սիրում, հատկապես մեր արձակագիրը Հրանտ Մաթևոսյանին եմ շատ առանձնահատուկ տեղ տալիս, Վիլյամ Սարոյանին վերցնենք, մի հատ լավ խոսք ասում է, բանը, հայերից մեկը անգլերեն գրեց, դարձավ աշխարհը հռչակ, բա որ մնացածը գրեի ոնց կլիներ։ Նաև երաժշտություն է սիրում, ասում է, այստեղ զորամասում ավելի շատ զինվորական ու բանակային երգերն են գրավում, հոգի հարազատ են, ընդհանուր տրամադրությանը համահունչ, հատկապես վիդայական երգերն անասելի կայծ են վարում զինվորի հոգում, ընկերներով հաճախ են համախմբվում կիթառի շուրջ։ Երաժշտություն հայ հեղինակներից Կոմիտասը յուրահատուկ է, Կոմիտասին ոչ մի երյակ ունեմ ես ինձ համար, Կոմիտասը, Սոս Սարգսյանն ու Գրիգոր Նարեկացին, այս երյակը միշտ պահպանում եմ, շատ եմ սիրում։ Հրաչը վստահ է, մարդ պետք է զբաղվի նրանով, ինչն իսկապես հաճելի է իրեն։ Ասում է, կարևոր է, որ ինքնաբավ ու գեղեցիկ ապրես, այլապես օրերդ դատարկեն անցնելու։ Ճիշտ է, ընտրել եմ դերասանական արվեստը, բայց ավելի շատ ռեժիսուրան է արդեն հետաքրքրում, շատ եմ սիրում թատրոնը, կինոն եւս յուրահատկություններ շատ ունի, բայց թատրոնը ավելի ազնիվ է ու կինոյում երբ որ նկարում են, կարող են 7-8 դուբլ անել, բայց թատրոնում խաղում ես երկու ժամվա ընթացքում ընդամենը 1 անգամ։ Մտածում եմ, գուցե Հրաչը դժվարությամբ հարմարվի զինվորական կենցաղին կարգ ու կանոնին, բայց միանգամից հակադարձում է, զինվորական համազգեստին միշտ է ակնածանքով վերաբերվել։ Ասում է, շարային քայլից մինչև այն մեծ պատասխանատվությունների շղթան, որն ուսած ապրում ես 2 տարի, ոմանք նույնիսկ մի ամբողջ կյանք, մարդու հոգում կերտում են անբացատրելի մի զորեղություն, որը միայն զինվորականին է հատուկ։ Ամեն մեկն ինքն է որոշում, ինչին հավատալ, ամեն մեկն ապրում է իր սկզբունքներով ու ընկալումներով, բայց հանուն գաղափարի զոհաբերմանը քչերն են պատրաստ։ Հրաչը նվիրումի այդ ուժը զգալու համար է նաև այստեղ։ Ըստ իս զինվորականի հակումը այդ գործին, ես օրինակ ունեմ բարեկամներ, որ աշխատում են, զինվորական են, ու իրենց հոգեբանությունը, որ իրենք են տերը, իրենք են պահապանը, ու ամեն ինչ վերցնում են իրենց վրա, այսինքն իրենք այդքան ուժեղ մարդիկ են, որ այդ պարտավորությունը վերցնում են իրենց վրա, հայրենիքի պաշտպանելու ամենաբարդ պարտականությունը, որ կյանքի գնով ես պաշտպանում։ Առայժմ նորակոչիկ զինվորները, Հրաչն ու մյուս տղաները զինվորական այբուբենն են սերտում, օրեր անց արդեն դաշտային պարապմունքներում, զորավարժարաններում նրանք ձեր կբերեն առաջնային գիտելիքները, կկոպվեն և անհրաժեշտության դեպքում պատվով կպաշտպանեն հայրենիքը։ Նաիրա Համբարձումյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Եթերում Զինուշն էր անցնող շաբաթվա ուշագրավ իրադարձություններով։ Շարունակեք հետևել բանակային անցուդարձին նաև առցանց բաժանորդագրվելով YouTube-յան մեր էջին։ Բանակային նորություններին կարող եք հետևել նաև Instagram-ի մեր էջով։ Իսկ մենք զինվորական կարգապահությամբ եթերում կլինենք հաջորդ շաբաթ նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։